Բարի երեկո, հակակորություն շաբաթն է եթերում, ես Արթուր Հայրապետյան, այսօր զրուցելու եմ լրագրող Թեմինե Ենոքյանի հետ, բարի երեկո. Բարի ձեզ. Խոսենք ամուսնարանի մասին և հասկանանք ինչ փուլում է այժմ. Այս փուլում գիտենք, որ հանքարդյունահանում տեղի չունենում, շինարարական աշխատանքներ վաղուց չկան, դադարեցված են, այնտեղ իրենց կառուցած ենթակառուցվածքները քանդելու փուլն է, կան շշուկներ այն մասին, որ ընկերությունը պատրաստվում է վաճառել, ուրեմն շրջանառվում է երկու ընկերություններ, ռուսական և չինական, ռուսական ընկերությունը իր խորհրդատվական ընկերություններ ուղարկել Հայաստան, ռիսկերը գնահատելու և հասկանալու արդյոք արժե ներդրում անել թե ոչ, և մեր հանդիպումները այդ խորհրդատվական ընկերության հետ ահագին երկար ժամանակ է, որ մենք ներկայացրել ենք մեր բոլոր դիտարկումները, որ դա անիմաստ ներդրումներ են և դուք ունենալու եք կորուստներ, հետևաբար չարժե ընդհանրապես այդ ընկերության հետ որևէ գործարքի գնալ, այդուհանդերձ համայնքը դեմ է լինելու անկախ ամեն ինչից, ինչ ընկերություն էլ որ գա, և բազմաթիվ օրենքների իրավունքների խախտման ակնհայտ փաստեր կան, քրական գործեր կան հարուցված, և դուք եթե գաք, մտնելու եք այդ ամեն ինչի տակ, և յուրաքանչյուր ընկերություն, որը որ կմտածի, որ հոյակա պրոյեկտ է գա, ուրեմն հարստանա և կկարողանա աշխատել, ես պետք է հիասթափեցնեմ, որ որևէ մեկը մեր համայնքում իր կարծիքը չի փոխել, մեզանից յուրաքանչյուրը, ես նաև ներկայացնում եմ ջերմ խոշորացած համայնքի այն խմբին, ովքեր որ պայքարել են այս տարիների ընթացքում, իրենք իրենց դիրքորոշումը չեն փոխել և գիտեն իրենց ինչ է սպասում, եթե այդ ամուսնարանը շահագործվի։ Ես գիտեմ, որ նաև դատական գործեր կան հարուցված, մի փոքր այսպես ինչ փուլում է, հա, դատական։ Մի շարք գործեր կան, որպեսզի մենք դասակարգենք, թե ինչ ունենք այսօր, կա երկու քրեական գործ, որը քնչական կոմիտեն է հարուցել, որոնք որ ընթացքի մեջ են, սակայն անձամբ ես չունեմ դրա հետ կապված որևէ ակնկալիք, որ կունենա արդարանաչար վերջաբան և գործը գոնե կհասնի դատարան, նման ակնկալիքներ չկան, որովհետև արդեն 3 տարի է, ինչ 4 տարի է կարելի ասել, դոփում է այս գործը օրինակ քնչական կոմիտեում, որտեղ որի շրջանակներում 400 000 դոլար գումար վճարվել էր ԼՌՏ-ին, ստացվել էր փաստաթղթեր, որտեղ որ ասվում էր, որ ընկերությունը թերի է իրականացրել իր վրա դրված պարտականությունները և պետական մարմնին կարելի ասել խաբել է, և չկա որևէ պատասխանատվություն առանձին, որևէ մեղադրանք, որևէ հարցաքննված կամ որևէ մեկի մեղադրանք չի առաջադրվել մինչ օրս, 4 տարի է քրեական գործը հարուցված է, դա խոսում է այն մասին, որ քնչական մարմինները մտածում են ինչ հրահանգով աշխատել և ժամանակ են ձգում, ինչ-որ մի օր կամ կկարճեն, կամ կկասեցնեն, ինչպես մեզ հայտնի մնացած գործերը։ Կան նաև այլ դատական գործեր, որտեղ որ ազդեկիր համայնքի բնակիչներն են դիմել, արդեն 7-րդ տարին է լրանում, 2015 թվականից ի վեր ուրեմն 11 գնդևածցիներ հայց են ներկայացրել շրջակա միջավայրի նախարարության և տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության դեմ, պահանջելով ընկերությանը տրամադրած դրական փորձակնությունը ուժը կորցրած ճանաչել, և երկրորդ հայցը, որը որ մենք տվել ենք 2018 թվականի աշնանը, 19 ազդեկիր համայնքի բնակիչներ են տվել, այս դեպքում նաև Ջերմուկից, նույն պահանջը ունենք, նոր էկոլոգիական գործոնների հայտ գալու հանգամանքով պայմանավորված նախարարություն շումակ փաստաթուղթը ենթակա է ուժը կորցրած ճանաչելու, և վարչական դատարանի դատավոր Միրզոյանը որոշեց, որ այդ հայցը պետք է մերժի, և մենք 2 տարի անցկացրեցինք վերաքնիչ դատարանում, վերաքնիչ դատարանը մի քանի ամիս առաջ հայցը հետ է վերադարձրել վարչական դատարան, ասելով, որ պետք է բազմակողմանի և անաչար քննություն իրականացվի, և վարչական դատարանը սխալ որոշում է կայացրել։ Մեր դատական գործը պետք է սկսվի դեկտեմբերին, առաջին իստը նշանակված է դեկտեմբերին, քննության է առնելու վարչական դատարանի նախագահը, ինչ ընթացք ունենա, չեմ կարող այս պահին ասել։ Այստեղ էլ ունենք ձգձգված գործ, այո, իհարկե ունենք։ Հիմա, նախորդ օրը Սուրեն Պապիկյանը փոխվարչապետ, ես ընթերցեմ կոնկրետ, որ ավելի պարզ դառնա, բավական բարդ է ասել, երբ կբացվի ամուսնարանը, բայց ես հակված եմ, որ այն աշխատի, ազատությանը տված իր հարցազրույցի ժամանակ է ասել,
Հարցին թե դրա վերաբերյալ բնապահպանների հետ հանդիպումներ ունեցել եք, փոխվարչապետը արձագանքել է. Ես նկատի ունեմ, որ դա պետք է լինի բնապահպանական բոլոր նորմերին համապատասխան։ Երբ նշում է, որ ես հակված եմ, որ Հայաստանում աշխատի որևէ հանք, բացվեն աշխատատեղեր, բյուջեում լինեն հավելյալ գումարներ, որոնք կփակեն նշված ծակուցուկերը, բնականաբար ես դա ասում եմ բնապահպանական նորմերի համապատասխանության պարագայում։ Այսինքն կոնկրետ ինչ-որ խոսակցություն, հանդիպում բնապահպանների հետ եղել է, թե ոչ։ Չկա այդպիսի հանդիպում հատկապես Սուրեն Պապիկյանի հետ, ոչ որպես նախարար կարգավիճակում, ոչ էլ փոխվարչապետի կարգավիճակում։ Ընդհանրապես ամուսարի թեմայով հանդիպումները վաղուց դադարեցված են։ Վերջի հանդիպումը, եթե չեմ սխալվում, պատգամավորական խումբ էր մեկնել Ջերմուկ և տեղացիներին ընդեղ են հանդիպել։ Դրանից հետո այլ հանդիպումներ չեն եղել, անձամբ ես որևէ հանդիպման չեմ մասնակցել։ Ինչ վերաբերվում է փոխվարչապետի այս հայտարարությանը, պիտի ասեմ, որ դրանք ընդհանրապես ցանկությունների շարքից են և որևէ աղերս չունեն Հայաստանի Հանրապետության օրենսդրության խախտված իրավունքների վերականգնման։ Ուրեմն բնապահպանական նորմեր ասվածը ընդհանրապես տեղին չէ հիշատակել այս ծրագրի շրջանակում, որովհետև մենք գործ ունենք և ևս մեկ անգամ մեր դեսարանին հիշեցնեմ, որ ամուսնարը գտնվում է մի կետում, որը արդեն սահմանակից է Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքին և հանդիսանում է Ջերմուկի համար անվտանգության գոտի։ Եվ երկրորդ պետք է ասել, որ ցենային ոչինչ, ուրեմն լեցակույտների տարածք ունենալը արդեն իսկ հերթական վտանգն է ստեղծում մեր ընդհանրապես Հայաստանի Հանրապետության համար, որտեղով հոսում են այսպես ջրային երակներ, հա, Արփա գետն է այդտեղով հոսում, Որոտանն է հոսում, Սպանդարյան և Կերչուտի ջրամբարներն են այդտեղ, դա շատ բարդ ուրեմն ջրաբանական կառուցվածք ունեցող տարածք է, Հայաստանի 25% ջրերը հավաքվում են այդտեղ և Սևանը սնուցվում է այդտեղից։ Մենք այդպես չի, որ ինչ-որ մի կետ է, Հայաստան ինչ-որ մի անկյուն է, որտեղ որ կարել է ինչ-որ պեսի թունավոր գործնեություն ծավալել վտանգավոր և հաշվառնել, որ դե մեզ դրանից վնաս չկա։ Երբ որ խոսում ենք պետության, տնտեսության զարգացման, չգիտեմ ինչ-որ ծակուցուկեր փակելու տեսակետից, Հայաստանում գործում է 7 հանք և այդ 7 հանքը նոր չէ, որ գործում են, վաղուց բացված հանքեր են, առնվազն մինիմում 10 և ավել տարվա կտրվածքով շահագործվող։ Դրանցից օգուտը դեռևս ոչ բնակչությունն է տեսել, ոչ է պետությունը, որովհետև հարկերի տեսքով դրանք շատ քիչ են և եթե հարստանալու լիներ Հայաստանը, այդ հանքերից ապա վաղուց պետք է հարստացած լիներ։ Եվ հենց մենակ Զանգեզուրի կոմբինատի գումարները, որոնք որ մտնեին պետական բյուջե կամ ազգայնացվեին կամ հարկերի տոկոսը այնքան բարձրանար, որ գոնե 40%, 50%-ը մուտք գործեր Հայաստանի բյուջե, գուցե և ինչ-որ ձև արդարացված լիներ նմապնդումներ անելը։ Ամուսարի պարագայում որևէ մեկը չի կարող մեզ տալ երաշխիքը, որ աղտոտված ջրերը և թթվային դրենաժը առնվազն կան հաշվարկներ, որ քառակի, տասնակի անգամ ավել գումար պետք է ծախսվի, որպեսզի այդ վնասը, բնության հասցված վնասը, մարդկության հասցված վնասը վերականգնվի։ Նման երաշխիքներ ոչ ընկերություն է տվել, ոչ պետություն է տվել, որևէ մեկը չի էլ կարող տալ։ Հաշվի առնենք նաև այն, որ մենք տարիներ շարունակ ընկերության ասել ենք եկեք ապահովագրեք ամբողջ տարածքը, որովհետև այդտեղ բարձ ջրաբանական կենտրոն է, թունելներ կան, մարդիկ բիզնեսներ ունեն, եկեք ապահովագրեք։ Ընկերությունը հրաժարվել է ապահովագրման գործընթացից, որտեղ դա շատ թանկ է։ Եվ եթե պատասխանատու ընկերություն էր, կարող էր եւ այդպիսի process սկսել, եթե գիտեր, որ իր արտգործնությունը որևէ վտանգ չի ներկայացնում։ Իսկ ընկերությունը ընդհանրապես շինարարության փուլում արդեն իսկ խմելու ջրերը վտանգել էր, Արփագետը ուրեմն աղտոտել էր, մարդիկ 3-4 օր չունեն խմելու ջուր և իրենք իրենց աչքով, բնակչությունը իրենց աչքով է տեսել այդ ամեն ինչը, ոչ մի բնապահպանական նորմի մասին խոսակցություն կամ տված խոստում օդի մեջ երաշխիք չէ բնակչության համար, որովհետև մարդիկ իրենց աչքով տեսել են իրական գործը և ասված փուչ խոսքերը։ Ինչպես է տրամադրությունը այնտեղ բնակիչների մոտ։ Բնակիչները ինչպես իրենց դիրքորոշում ունեցել են։ Մարտական
Ինձ դիքորոշ ինչպեսին եղել է, այդպեսին է մնացել է, ժամանակահատվածում աշխատում եմ, որպեսի տուրիզմը գնալով ավելի զարգանա, որովհետև առողջարանային քաղաքի ենթակառուցվածքների վրա են փորձում ներդրումներ արվի, այդ պետական նաև մակարդակով ասեմ, որ այս պահին էլ ընթանում է, ուրեմն ճանապարհների վերանորոգում ամբողջ Եղեգնաձորում, սպասվում է նաև դեպի Գնդևանքը, հին ճանապարհի վերանորոգում, դա նույնպես պետական սուբենցիոն ծրագրով իրականացվող պրոյեկտներ են, և բնակչությունը իրենց ներդրումներն է անում, ամեն մեկը ինչ-որ չափով ներդրում է անում, այս տարի օրինակ Գնդևազը մոտավորապես 400 տոննայից ավել ծիրան է արտահանել Հայաստանից դուրս, և բավական մեծ գումար է մուտք եղել համայնք, յուրաքանչյուր ընտանիք իր ունեցածի կարողության շրջանակներում գումարներ է ստացել. Եվ ոչ թե պետք է ներդրումներ անել, չգիտեմ, հանքարդյունաբերության մեջ, այլ գյուղացիներին պետք է օգնել, որպեսզի կարողանան իրենց գյուղատնտեսության խնդիրները լուծեն, ոռոգման ջրի խնդիրը լուծեն, կամ ասենք թե կարկտակայան տեղադրվի, կամ գիտենք, որ շատ թանկ է, հատկապես երբ որ ցանց պետք է քաշվի, որպեսզի կարկուտից պաշտպանվի հեռարձակում դեմ ինչ-որ գործողություններ իրականացվեն, բայց դրանց վրա ներդրում չի արվում, ինչ-որ օրինակ հանքարդյունաբերությունը այնտեղ շատ արագ իբրև թե բիզնես է համարում։ Ընդհանրապես Վայոցձորում հիմա շատ բարդ պրոցեսներ են տեղի ունենում, հատկապես Գլաձորի մասին կուզենայի խոսել ներդրությամբ։ Երկու օր առաջ եմ եղել Գլաձորում, ուրեմն համայնքը 2000 ստորագրություններ հավաքել հանրագիր ուներ էկոտնտեսական տարածք ճանաչելու համար Գլաձորը, 5 տարի է Արամ Սիմոնյանը իր 3-4 ընկերությունների միջոցով փորձում է այդ համայնքի ավականուց, համայնքի ղեկավարից հողահատկացում ստանալ։ Հասկանանք ով է Արամ Սիմոնյանը։ Արամ Օսիկյանը կներեք, հա, Օսիկյանը, այո, դա ընկերության տնօրենն է, այդ ընկերությունների տնօրենն է, և օրենքը ասում է հետևյալ է, եթե մի ընկերություն 3 անգամ դիմում է համայնքին և 3 անգամ էլ հանրային լսումը չի կայանում, համայնքը մերժում է, ապա այդ հանրային լսումների ընկերությունը այլևս չի կարող անցնել մյուս փուլ և ստանալ, օրինակ, հողահատկացման թույլտվություն, ընկերության շահագործման թույլտվություն, փուլը չի հաղթահարում, դա մեր օրենսդրությունն է, խրթին օրենսդրությունն է, որ այն մարդիկ գտել են մի ճանապարհ, բոյկոտել կամ փակել հանրային լսման հնարավորությունները, և հանրային լսումը չկայացած համարելը արդեն իսկ գործողություն է, որով որ կարողանում ենք անխարգել ընկերություններին։ Եվ այս 5 տարվա մեջ այս Արամ Օսիկյանը արդեն 3 ընկերություն է փոխել, նոր ընկերությունները հիմնել, նորից եկել, փորձել դիմել, փորձել հողահատկացում ստանալ, համայնքի ղեկավարին է դատի տվել, դատարան ապօրինի որոշում էր կայացրել, որ պարտավորեցնել ուրեմն համայնքի ղեկավարին հողահատկացնել, մինչդեռ հողի հողահատկացնելու հետազոտություններ անելու համար պետք է լինի ավականու որոշում, իսկ ավականու 11 անդամներից 10-ը դեմ էր արտահայտվում հողահատկացնելու Բայց չգիտես ինչու հողը հատկացրել են։ Չէ, չեն հատկացրել հող, մինչ օրս ընթանում է այդ գործընթաց ընկերությունը նորից, այդ Արամ Օսիկյանը նոր ընկերությունը հիմնե, Gold Metal-ը, և նորից հայտ է ներկայացրել Գլաձորի համայնք, որպեսզի հանրային լսումներ իրականացնի, և վերջի հանրային լսումները կարելի ասել տեղափոխվեցին կամ տապալվեցին, կարելի այդպես էլ ձևակերպել, որ բնակչությունը ասաց, որ հակահամաճարակային կանոնները պահպանված չեն, փոքր տարածքում շատ մարդ էր հավաքված, և փորձեցին տեղափոխան այլ օր, մինչդեռ ուրեմն պետք է այստեղ նշան, որ շրջակա միջավայրի նախարարության փորձակնությունների պոյակը, պոյակի տնօրենը ժամանակավոր ասել էր, որ գիտեք, պարտավորեցնել համայնքին իրականացրել հանրային լսումներ։ Նման իրավունք, օրինակ, շրջակա միջավայրի նախարարության համապատասխան պուակը չունի պարտավորեցնել որևէ համայնքին ինչ-որ գործողություն անել, այն դեպքում, որ տեղական ինքնակառավարման մարմինը ընտրովի մարմին է և ինքնուրույն է որոշում մերժել, ընդունել, իրականացնել, չանել, շատ էլ որ ընկերությունը, ասենք, կարող է մի 100 անգամ գա դիմի։ Եվ արդյունքում այսօր մենք ունենք այն իրավիճակը, որ ավականին դեմ է, համայնքը դեմ է մեծամասամբ, ընկերությունը շարունակում է նոր ընկերություններ գրանցել կամ փոխել այդ անձը տնօրենը, և ինչ-որ մարդկանց փոքր խմբերի միջոցով լարումներ հրահրում այդ տարածքում,
դա մի գյուղ չի, երեք գյուղ են եւ պատկերացրեք որ այդ ամբողջ տարածքը ուրեմն ջրային ռեսուրսների հետ կապված բավական հարուստ է, վերնաշենը գիտենք որ հարուստ է ուրեմն խաղողագործությամբ, այնտեղ գինու արտադրություն կա, խմելու ջրերն են այդտեղ շատ որակյալ, ամբողջ Եղեգնաձոր քաղաքը ամբողջ այս ամառը ունեցել է խմելու ջրի խնդիր եւ բավական մոտ է գտնվում այդ հանքերևակման տարածքին։ Եղեգնաձորը օրինակ զրկված է հանրային լուսումների մասնակցելու իրավունքից, ազդակիր համան չի ճանաչվել, շուտով խոշորացման գործընթաց է սկսելու եւ Եղեգնաձորը Մալիշկան գետափը գետափը Գլաձորը եւ Վերնաշենը դառնալու են մեկ խոշորացված համայնք։ Ընկերությունը չի համբերում, որպիսի 2-3 ամիս անց խոշորանա համայնքը, 12,000 բնակիչ, որը կարա լինի ազդակիր համայնք, եւ իրենք կրելու են իսկապես այդ վնասները, եթե խնդիր ունի արդարացի օրեն ստանալ որոշում այն մասին, թե բնակչությունը ինչ է մտածում այդ ծրագրի մասին, կարող է համբերել։ Սակայն իրենց համար շատ ավելի հեշտ է հարցերը լուծել 3 գյուղում կամ 2 գյուղում, կամ գյուղի հետ ավականիների հետ կամ ղեկավարության հետ, քան օրինակ 12,000-անոց համանքի հետ։ Սա շատ վատ process է իրականում, որովհետև ապօրինի փաստաթղթերով, կիսատ-պռատ թղթերով չեն ներկայանում հանրային լսումների, առավելևս շրջակա միջավայրի նախարարությունից հովանավորչություն չեն ստանում այն մասին, որ պարտավորեցնել իրականացնել հանրային լսումներ, որով մեկը պարտավորեցնելու իրավունք չունի տիմին։ Անդառնանք նաև Ուրուտին, այնտեղ հանրային լսումներ էր տեղի ունեցել, ինչ փորում է հիմա։ Ուրեմն ընկերությունը այս, որը որ հայտ է ներկայացել Օրվա մարզի Ուրուտ գյուղում իրականացնել հանքարդյունահանություն, արդեն երրորդ հանրային լսումներ իր փորձում կազմակերպել, առաջինը համայնքը մերժել է, երկրորդը չի ներկայացել, ընկերության ներկայացուցիչը հանրային լսումը չի կայացել որևէ կերպ, երրորդ հանրային լսումը վերջինն է, որը որ ընկերությունը հնարավորություն ունի դրական կամ կայացած հանրային լսման փաստաթուղթը ներկայացնել շրջակա միջավայրի նախարարություն եւ անցնել երկրորդ փուլ։ Ստացվում է, որ այս երեկվա ուրեմն տեղի ունեցածը հետևյալն էր, ընկերությունը մի քանի հոգի անձեր բերել եւ ասում էր, որ ես այդտեղ հանրային լսումներ եմ իրականացնում, մինչդեռ տեղի բնակչությունը ասում էր, մենք հանրային լսում չենք իրականացնում եւ թույլ չտվեց այդ անձին ներս մտնել գյուղապետարան։ Այս անձը, ուրեմն, եթե ուղի եթերները նայենք, անում է հետևյալ գործողությունները։ Ինչ որ թուղթ էր բերել, որտեղ որ գրած էր հանրային լսման մասնակիցներ եւ ասում էր եկեք դեմ քվյարկեք, գրեք որ դուք դեմ եք, եւ մեր օրենքը ասում է, եթե անգամ եթե 99% թեկուզ 100% բնակչության ասի, որ ինքը դեմ է, դա որևէ արժեք եւ նշանակություն չունի, որովհետեւ կայացած հանրային լսումը անգամ դեմ կարծիքով կարող է ընկերությանը տալ կանաչ լույս եւ ընկերությունը անցնել մյուս գործողությունները իրականացնելու։ Դրա համար է տեղացիները հերթական անգամ բոյկոտում են եւ չիրականացրեցին այդ հանրային լսումը։ Համայնքի վարչական ղեկավարը արձանագրեց, որ հանրային լսումներ տեղի չեն ունեցել, իսկ այդ ընկերությունը փորձում էր օրինակ հանրաքվեի պես մի բան կազմակերպել, դուրս գալով իր լիազորություններից, պատասխանում էր վարչական ղեկավարի փոխարեն ինչ որ հարցերի, եւ տարօրինակ կերպով մոտ 5 ժամ ժամ 12-ից մինչև ժամը 4-5-ը մոտավորապես այս մարդը չէր հանգստանում, ամեն կերպ փորձում էր այդ տեղացիների ինչ-որ մի փոքր խմբի ներկայացնել որպես այդ համանքի բնակիչներ, իրենց անունները փորձում էր գրել ինչ-որ թղթերի վրա, վերջը գյուղացիները ճղեցին այդ թղթերը եւ կարելի ասել վռնդեցին այդ անձին իրենց համանքից։ Սա ցույց է տալիս, որ ամեն ձև փորձում են հանքարդյունաբերության համար նոր հեռանկարներ ստեղծել եւ դրանից նոր ընկերությունները ուրեմն առիթավորվում են եւ տեղացիների ուղղակի նյարդերի վրա են ազդում։ Ես պիտի ասեմ, որ Լորի Բերդ խոշորացած համանքի ղեկավար Ներսիսյանը պահանջում էր, ովքեր որ բոյկոտել են կամ դեմ են եղել կամ տապալել են այդ հանրային լսումները, իրենց անունները, անուն ազգանունները ցուցակով։ Սա ինչ է նշանակում։ Իհարկե բնակչությունը կարող է իր անուն ազգանունը գրել, բայց սա հղի է հետևյալ վտանգներով,
որ ընկերությունը գտնելու է նույն մարդկանց, իրենց անձնագրերով, հեռախոսահամարներով, ճնշումներ գործադրի, մեկին կաշառք տա, մյուսին սպառնա, մյուսին համոզի, ինչ-որ մեթոդներ կիրառելով։ Կոտարքի են գնալ։ Այո, եւ այսպես կապած ուզում էր ամբողջ ցուցակը ստանալ։ Մենք բացատրում ենք, որ դու այդ իրավունք չունես։ Միգուցե տեղացիները ընդամենը բարիկատներ շարածել են, գնային տուն, ինչ է իրանելու, անուն ազգանուններ ուզելու։ Կամ ասենք գյուղապետարանը փակեին ու գնային տուն, ինչ է իրանելու։ Հետևաբար պետք է ցույց տալ, որ հանքարդյունաբերական ընկերությունների շահագրգռվածությունը հիմնականում գալիս է վարչապետի, փոխվարչապետի հայտարարություններից, նման օրինակ հայտարարություններից, ինչպիսիք է ամուսարը, և մտածում են, որ Հայաստանի տնտեսությունը փրկելու միակ ճանապարհը հանքարդյունահանությունն է, եթե դա չլինի, ապա Հայաստանը կկործանվի։ Նման օրինակ ցնդաբանական մտքեր տեղ են գտնում նաև գյուղացիների մոտ, երբեմն գտնվում մարդիկ, այո, եթե հարցում եի տալ, այո, այդպիսի խնդիրներ կան, որ երբ որ տեղացին տեղակ չի, թե որքան հարկ է վճարվում, որքան հարկ է վճարվել ընդհանրապես այս տարիների ընթացքում, կամ դեպքեր կան ընդհանրապես ոչինչ չի վճարվել, Սոտքի դեպքում ես կարող եմ բացահայտ հայտարարել, որ Սոտքի հանքավայրի այն հատվածը, որը ընկել էր Արցախի Հանրապետության վերահսկողության տակ գտնվող հողակտորի վրա, Արցախից պաշտոնյայի կողմից ստորագրված կնիքված փաստաթղթում առկա է հետևյալ ձևակերպումը, որ այս տարիների ընթացքում չի իրականացվել որևէ վարձակալություն և հարկեր չի վճարվել։ Եթե այդպես շատ մտահոգված էին Հայաստանի և Արցախի բյուջեն լցնելու մտքերով, ապա այս տարիների ընթացքում գոնե այնպես կանային, որ գոնե հողի հարկ վճարեր։ Սա խոսում է այն մասին, որ այդ ամողջը ընդամենը բլեֆա և մարդկանց ընդամենը իրար դեմ դարելու, կեղծ թեզեր առաջ քաշելու միտում։ Եվ կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու միտքը այնքան հզոր է, որ կարող է ստեղծել այնպիսի պրոդուկտ, այնպիսի ապրանք, որը կլինի մրցունակ, որը չի լինի քանդել տանել օֆշորների հաշվի համարները լցնելու վերաբերալ, այլ կլինի արժեք ստեղծելու վերաբերալ։ Եվ մեր միտքը, այո, հզոր է, և կարող ենք դա իրականացնել, ոչ թե նայել ինչ-որ մի հողակտոր քանդելու և ինքներս մեզ թունավորելու մասին։ Կարծում եմ այսքանը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր ծիրանը։ Ես շնորհակալ։ Այսօր այսքանը կհանդիպենք եկող շաբաթ։